Փառք մեր Աստծուն, փառք Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, նախորդ խոսքի շարունակությունն է։ Եթե հիշում եք, նախորդ անգամ խոսվեց փրկությունը պահպանելու միջոցի մասին եւ խոսեցինք աշակերտ, Քրիստոսի աշակերտ լինելու մասին։ Այս անգամվա վերնագիրը այսպես եմ վերնագրել, խոսքի վերնագիրը այսպիսին է աշակերտվելու հաշվարկը։ Հիշում եք Մատթեոս 28-րդ գլուխ 19-20 համարները, երբ որ Տերը պիտի երկինք բարձրանար, երբ որ Տերը իր աշակերտների հետ հանդիպեց հարությունից հետո այսպիսի պատվեր տվեց նրանց. գնացեք, բոլոր ազգերը ինչ արեք, աշակերտեցեք, այսինքն դարձրեք աշակերտ, Քրիստոսի աշակերտ, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով պահեն այն ամենը, ինչ որ ձեզ պատվիրեցի, ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջ։ Այսինքն սա նշանակում է, Տերը մեզ կանչել է, որ մենք լինենք Քրիստոսի իր աշակերտները։ Ընդ որում Աստված մեզ Հիսուսի հետ մեկ դարձրեց, մենք մեկ ենք ոչ թե մենակ երկնքում նրա հետ ենք լինելու, մենք նրա հետ մեկացած ենք երկրի վրա էլ, որ Աստված քո կյանքում լինի օրեցօր, վայրկյան, րոպե, ամեն պահ։ Ասում եմ, չգիտեք, որ Քրիստոս ձեր մեջ ինչ է անում, բնակվում է։ Եվ Քրիստոս ուզում է, որպեսզի առաջնորդի մեզ։ Ինքը լավ գիտի այս կյանքի դժվարությունները, բարդությունները, ինքը լավ գիտի ճիշտն ու սխալը, արդարն ու անարդարը, մաքուրն ու պիղծը։ Մենք մարդ ենք, մենք տկար ենք, մենք շատ պակասություններ ունենք, մենք չգիտենք շատ բաներ, մեզ շատ բաներ մեզանից ծածկված է, մեր մարդկային կարողությունը չի կարում, ասենց ասած, այդ ամեն բաները ընկալի և որպեսզի առաջերտին մենք կարողանանք օրինակ համար ճիշտ քայլ կատարենք, ճիշտ ապրենք, նախ այդ ճշմարտությունից տեղյակ պետք է լինենք, այդպես չի։ Աստված մեզ օգնություն է ուղարկել։ Քրիստոսը քո ուսուցիչ, Քրիստոսը քո առաջնորդ, որ ոչ թե քո խելքով, մարդկային այդ տկար կարողություններով կիսատ պռատ ինչ-որ բաներ անես, ընկնես ու հլնես, կարող ընկնես ու չլնես էլ, այլ Քրիստոսը քո ուսուցիչը, քո առաջնորդը, քո ղեկավարը լինի, նա քեզ, ցենց ասած, ասի աճ ու ձախ, սա է ճիշտը, սա է սխալը, սա է բարին, սա է չարը։ Եվ գիտեք, աշակերտվել, դառնալ որևէ մեկի աշակերտ նշանակում է այդ անձից վերցնել իր իմաստությունը, իր կարողությունը, իր գիտությունը, դառնալ նրա նման։ Եթե գաղափար ընդունել, եթե օրինակ մեկը պատշարի աշակերտ է, պատշարեր սովորել ոնց որ ինքնակարում, այդպես չի։ Իսկ Աստված Քրիստոսին ուղարկել է, որպեսզի մեզ սովորեցնի Քրիստոսի նման ապրել, ճիշտ ապրել, արդար ապրել, բարի լինել, սուրբ կյանքով ապրել, Աստծուն հաճելի լինել։ Նա մի ուսուցիչ է, որ մեզ ոչ միայն առաջնորդում է ճշմարտության մեջ, որ դու իմանաս որն է քո համար բարին, ճիշտը, այլ նաև քեզ զորություն է տալիս, քո հետ է, քո մեջ է, քեզ հետ մեկացել է, որպեսզի այդ զորությունով իր սովորեցրածը դու կարողանաս կատարես, կյանք ունենաս։ Ուրեմն սա շատ կարևոր է, որպեսզի մենք լինենք Քրիստոսի աշակերտները։ Երբ որ մարդիկ կային, եկել էին Տիրոջ մոտ, անգամ հեռու տեղերից են եկել, բազմություն, ամբողջ ժողովուրդ էր մեծ եկել։ Ինքը այդ ժողովրդին դարձավ և ասեց, ես կուզեմ այդ խոսքերը կարդալ Ղուկաս ավետարանից 14-րդ գլխից 25-ից մինչև 35, այսինքն այդ գլխի վերջը։ Տեսեք նա ինչ ասեց. Ես շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ և դարձավ նրանց ասեց. եթե մեկը ինձ մոտ գա և չատե իր հորը և մորը, կնոջը և որդիներին, և եղբայրներին և քույրերին և հենց իր անձն էլ, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Եվ ով որ իր խաչը վեր չառնե և իմ ետևից գա, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Որովհետև ձեզանից ով է, որ կամենա աշտարակ շինել և առաջ չնստի ու ծախսը հաշվե, թե ավարտելու համար բավական ունի,
որ միգուցե երբ որ հիմք դնե եւ չկարողանա ավարտել, ամեն տեսնողները սկսեն ծաղր անել նրան եւ ասել, թե այս մարդը սկսեց շինել եւ չկարողացավ ավարտել։ Կամ որ թագավորն է, որ գնա ուրիշ թագավորի հետ պատերազմ անելու, միթե չի նստի առաջ խորհուրդ անի, թե 10,000-ով կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով գալիս է իր վրա։ Ապա թե ոչ, քանի որ նա հեռու է, պատգամավոր կուղարկե եւ կաղաչե, որ խաղաղություն անե։ Արդ այսպես էլ ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքիցը չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Աղը լավ բան է, բայց եթե աղը անհամանա, ինչով պիտի համեղանա։ Ոչ հողի համար է պիտանի եւ ոչ աղբի համար, այլ դուրս կգցեն նրան, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Ըստ տեսնում եք, այդ ժողովուրդը մեծ ժողովուրդ էր, բազմաթիվ մարդիկ եւ եկել էին տիրոջ մոտ։ Կարծես թե ցենց էր առաջի այսքից, որ նրանք ուզում են լսել տիրոջը, հետևել տիրոջը, Տերը իրենց առաջնորդի։ Բայց մեր Տերը ազնիվ առաջնորդ է, արդար առաջնորդ է։ Ինքը ծածուկ կամ սենց ծածկված չար ծրագրեր չի դնում մարդկության առաջ։ Ինչ որ պիտի լինի, նա բացահայտ խոսում է, ասում է։ Նա լույս է, նրա մոտ ամեն ինչ պարզ ու հստակ է, լույսի մեջ ամեն ինչ երևացող է։ Այս մարդիկ նոր էին եկել իր մոտ։ Ինքը երբեք այնց չի անում, որ լավ է, որ եկել են այնց անեմ բռնեմ պահեմ։ Չէ, պարզ դնում է իրանց առաջին եւ հաշվարկ անել է տալիս։ Ինչ ասեց, եկել եք լավ եք արել։ Հիմա դուք պիտի հաշվարկ անեք։ Դուք պիտի անձեք, դուք ասենց ասած մտածող մարդիկ եք։ Դուք պիտի հասկանաք ինչա ձեզանից պահանջվում։ Եթե ուզում եք իմ աշակերտը լինել, ապա ինչա ձեզանից պահանջվում, որ դուք պիտի սա անպայման հաշվի առնեք։ Սա ձեզ կպատայի, սա ձեզ համար պետք է, որ դուք գիտակցաբար հասկանալով, էսի ձեր աշկի առաջ ունենալով նոր ձեր ընտրությունը կատարեք։ Չէ, հաշվարկի մասին խոսեց, ասեց, անգամ ոնց որ ես ասեր, եթե առանց հաշվարկ դնեք ու ինձ հետևեք, հետո կիսատ մնա ձեր հետևելը, ձեր աշակերտվելը, ումն է պետք։ Սա դա կնմանվի աղի, որ համով է, համ տվող է աղը, բայց եթե անհամանա, ինչա, անպետք մի բան է դառնում։ Կամ ասեց, խոսեց, չէ, ասեց, ով է այն մարդը, որ ուզում է աշտարակ շինի, տուն շինի, լավ, բայց չի դնում իր գումարը հաշվարկ անում ու սկսում է մի հատ մեծ պրոյեկտ է վերցրել, հիմքերը գցեց, մեկ էլ նայում է, հոп, փողը վերջացավ, գումարը վերջացավ։ Ասում է մարդիկ չեն ծաղրի, ասի, ինչ անհաշվարկ գործ անում էսի։ Չէր տենում իր գումարը իշքամա, իր բռնած գործողորն է։ Կամ թագավորի օրինակը բերես չէ, որ ասում է 20,000 գալիս է իր դիմաց, ինքը 10,000 զորք ունի, հաշվարկ անում, կարա դիմագրավի սրանց, կարա պաշտպանվի, եթե չի ասում է խաղաղություն անում։ Այսինքն հաշվարկը կարևոր է նաև այս հարցում։ Իսկ ինչ պայմաններ է մեր առջև դրվում կամ ինչ իրականության մասին է Տերը խոսում։ Տերը բաների մասին է խոսում, որ եթե մենք այդ հարցում լուրջ որոշում ընտրություն չունենանք, միևնույնն է այդ հարցը գալու է մեր առջև ծանրանա, կանգնի։ Մենք այդ հարցին բախվելու ենք։ Եվ եթե ճիշտ ընտրություն չունենք, թողնելու ենք Տիրոջ աշակերտվելը։ Թողնելու ենք Տիրոջից սովորելը, Տերը մեր ուսուցիչ լինի։ Ուրիշներն են դառնալու մեր ուսուցիչներն ու առաջնորդները։ Ձևական կարող է մենք լինենք Քրիստոսին հետևողներ, բայց տեսնեք մենք էլ ուրիշ բաներով է մեր առաջնորդությունը։ Ուրիշին ենք լսում, ուրիշից ենք սովորում, ուրիշից ենք ուրիշին ենք ուսուցչի պատիվը տալիս։ Եվ կարդամ հիմա 3 կարևոր բաների վրա Տերը ուշադրություն դարձրեց։ 26-ում ասեց. եթե մեկը ինձ մոտ գա եւ չատե իր հորը, մորը, կնոջը եւ որդիներին եւ եղբայրներին եւ քույրերին, եւ հենց իր անձն էլ նա չի կարող իմ աշակերտը լինել։ Իսկ եթե այս բանը ձեր մոտ վճռված, ասած ասած լուծված չլինի, դու չես կարող Քրիստոսի աշակերտ լինել։ Ինչն է սա։ Նախ պիտի մի հատ նայենք, ասում է, ով որ չատե, չէ՞ սենց բառ օգտագործվեց։ Նախ լավ իմացեք, Սուրբ Աստված, այսպես ասեմ, սիրո Աստված է։ Եվ բազմաթիվ տեղեր ասում է, օրինակ, պատվիրանները, սիրիր քո ընկերոջը, չէ՞։ Շատ տեղերում ասում է, քո ծնողին էլ, չէ՞, ծնողին էլ, եղբորդ էլ, քրոշտ էլ, ինչպես տեղ
Նրանց էլ պետք է առավել եւս սիրենք եւ պատվի, չէ, արժանացնենք։ Սուրբ Գիրքը ասում է, բա ո՞նց է որ ստեղ խոսում է ատելու մասին։ Մենք պետք է ընդհանուր կոնտեքստին ուշադրություն դարձրեք։ Ընդհանուր խոսքի միտքը առաջնորդվելու, որևէ մեկին լսելու, որևէ մեկի խոսքը որպես ճշմարտություն ընդունելու եւ առաջնորդվելու մասին է գնում։ Չէ, այսպես է Հիսուսը ասում էր աշակերտ լինելու մասին, այսինքն ումից եք որոշել սովորեք։ Եվ ստեղ Տերը էս է պահանջում, որ ինչքան էլ մարդու համար որևէ մեկը թանկ լինի, հարազատ լինի, սիրելի լինի, հեղինակավոր լինի, արժեքավոր լինի, միևնույն է, եթե պիտի դու սովորես, ընդունես ճշմարտություն, ապա պիտի Քրիստոսից ընդունես։ Չնայած նրանք քեզ համար սիրելի մարդիկ են, բայց նրանք քեզ պիտի չառաջնորդեն կյանքի մեջ։ Իրականության մեջ էս ասի, ոնց որ Տերը ասի, ես պիտի լինեմ առաջինը քո կյանքում, մնացածները իրանց տեղում պիտի լինեն։ Այն որ Սուրբ Գիրքը ասում է, եկան մի բան ասեցին Տիրոջը, Տերը ասեց, կայսրինը կայսրին տվեք, Աստծունն էլ Աստծուն։ Աստված երբեք ուրիշի բաժին չի վերցնում։ Չի ասում մարդու բաժինն էլ ինձ տվեք, չէ։ Աստված իր տեղը ունի եւ իր տեղի պահանջն է ներկայացնում։ Եվ Քրիստոսը էս ասում, եթե ես եմ ձեր ուսուցիչը, ուրեմն հաշվի առեք ձեր կյանքում ծնողտել, հարազատել, շատ բաներ, ասենց ասած, քեզ կուզենա, ասենց քեզ ասի, սովորեցնի, առաջնորդի, բայց այս պիտի դու մտածես, որ ես պիտի առաջնորդվեմ Քրիստոսի խոսքով։ Քրիստոսն է իմ ուսուցիչը եւ այն հեղինակությունը, որի խոսքը պիտի առանց քննելու անգամ, ասենց ասած, անխտիր, որպես բացարձակ ճշմարտություն ընդունվի եւ առաջնորդվի, դա Քրիստոսը իմ կյանքում պիտի լինի։ Բա հիմա սենց հարց, բա ես իմ ծնողին չլսեմ։ Ծնողներ կան շատ լավ խրատներ են տալիս, չէ՞, այդպես չի։ Էս է ուղղակի ես ընդունել եմ Քրիստոսին որպես իմ համար բարձրագույն հեղինակություն, ինձ սովորեցնող, ինձ առաջնորդող։ Եթե իմ ծնողի խոսքը, իմ հարազատի խոսքը համապատասխանում է Քրիստոսի խոսքին այդ հարցում, այո, պետք է ընդունեմ։ Բայց եթե չի համապատասխանում, ես պիտի մերժեմ, ժողովուրդ ջան։ Այդ իմ լավի համար է ասել, ոչ թե Տերը կոպիտ ասեմ, ինքնասեր մի հատ էգոիստ անձնավորություն է, որ վերջ, եթե ես եմ ուրիշ մեկը պետք է չլինի։ Եթե ուրիշ մեկը լինի, նոր մի քիչ առաջ ես խոսեցի, այդ մեկը քարա քեզ բարին կամենալով ընես բաների մեջ առաջնորդի, որ վերջը չարիքը։ Ոչ թե ինքը ուզում է քեզ չարիքի մեջ տանի, որ ծնողն է իր երեխու համար ուզում չարիքի մեջ գնա։ Ոչ մի ծնող։ Ես պիտի ատեմ այն առաջնորդությունները, որ Քրիստոսի առաջնորդությանը հակառակ է, Քրիստոսի խոսքին, ավետանի խոսքին հակառակ է, չի բռնում։ Ատելը ինչա ստեղ դրված այդ խոսքը։ Այսինքն էլ պիտի չվերցնեմ ու դնեմ, բա իմ ծնողն է, բա իմ աղբերն է, բա իմ հարազատ ընկերն է, բա իմ սիրելի բարեկամն է, էդին վրա պետք է ճնշում չլինի։ Ես պիտի քրտ, ասենց ասած, կտրուկ, կատարելապես մերժեմ, հասկանալով, որ սա ճիշտ չի։ Ես պետք է մնամ սիրող անձնավորություն, իրանց անձը սիրեմ, բայց իրանց առաջնորդությունը պիտի իրոք կատարելապես մերժվի իմ մոտ։ Ես էլ առևտուր պիտի չանեմ, ասենց ասած, չվերցնեմ ու դնեմ։ Հա, գուցե բա որ նեղանան, բա որ ինձանից ետ քաշվեն, էլ ինձ, ասենց ասած, պատիվ չտան որպես երեխու եւ այլ, կապ չունի։ Եվ սա է իրականության մեջ, եթե Քրիստոսն է քո ուսուցիչը, ուրեմն ուրիշ ոչ մեկը քեզ պիտի չառաջնորդի, միայն Քրիստոս։ Որտեւ Տերը լավ գիտի, ասենք, մեկ ուրիշի առաջնորդությունը քեզ զուր կտանի, նոր ասեցինք։ Դա համար մենք էլ սա հասկանալով պիտի այդ ընտրությունը կատարենք։ Մենք չենք առհամարում մեր ծնողին, մենք չենք առհամարում մեր բարեկամին, որևէ մեկին, որևէ գիտնականի, որ մի բան ասեց։ Չենք առհամարում, բայց մենք գիտենք դրանք կարող են սխալվել։ Դրանք կարող են բարին մտածելով, ասենց ասած, վատ անել քեզ։ Բայց մեկը կա, որ ամեն ինչ գիտի, դա Քրիստոսն է։ Ամեն ճշմարտությունից տեղյակ է եւ ճշմարտության աղբյուրն է, ինքը կարա միշտ քեզ առաջնորդի ու ճշմարտության մեջ առաջնորդի։ Մենք պիտի դրա մեջ համոզված լինենք, ուշադիր եղեք։ Գուցե մարդը մտածի, ինչ իմանամ, կարող է հանկարծ էդ էլ ճիշտ չի, Քրիստոսին լսելն է սխալ լինի։ Մենք դրա մեջ պիտի համոզված լինենք։
Հիսուսից աշակերտը նշանակում է նախ համոզվածն է, որ Հիսուսը ճշմարտության տերն է, կրողն է, բերողն է։ Հիշեք Հովանու 14:6-ը. Ես եմ ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ Ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ուշադիր եղեք, հոր մոտ ենք եթում, երկինք ենք եթում։ Ով կարող է մեզ տանել։ Այդ ճանապարհը ով գիտի։ Ով կարող է մեզ այնց առաջնորդել, որ ուրիշ տեղ չգնանք։ Քրիստոսը, որտեղ նա է ճշմարտության կրողը, Տերը։ Ուրիշ տեղ ասում է Հովանու 1:17-ում ասում է. օրենքը Մովսեսի ձեռքով եղավ, բայց շնորհքն ու ճշմարտությունը ում ձեռքով Հիսուս Քրիստոսի։ Այո, Աստված իր ամբողջական ճշմարտությունը, որ մարդուն կյանքով, ճիշտ կյանքով, արդար ճիշտ կյանքով ապրելու համար պետք էր եւ ներկա կյանքի թե ապագայի համար, դա Քրիստոսով տրվեց մեզ։ Սա մենք պիտի հավատանք, մենք պիտի վստահենք եւ պիտի այս վստահությունով այո ընդունենք Հիսուսը պիտի լինի միակը իմ կյանքում որպես ուսուցիչ։ Ус առաջի կարևոր պայմանը էս է։ Եթե այս պայմանը դու հաշվարկով sense համաձայն ես, մտածում ես, այո, պետք է տենց լինի, Տիրոջ խոսքը ասում է դու կարաս Քրիստոսի աշակերտ լինես։ Իրոք դու Քրիստոսից կսովորես, ուրիշները քեզ չեն առաջնորդի։ Իսկ եթե այս հաշվարկը չունես, սրան խաթր արեցիր, նրան խաթր արեցիր, նրա խոսքից չկարողացար դուրս գա, նրա խոսքից, դրանք բոլորը քեզ ուսուցիչներ են, Քրիստոսը կողք մնաց։ Ու դրանք բոլորը քեզ վնաս կտան հաստատ։ Դրա համար ատել բառն է դրված, նշանակում է սա, նորից ասեմ, ոչ թե անձը ատել, այլ առաջնորդությունը կատարելապես մերժել։ Այստեղ հետաքրքիր ասես, եւ հենց քո անձն էլ եթե չէ, չատես, ինչ չես կարող աշակերտ, այսինքն մեր անձն էլ է մեզ առաջնորդում։ Իմ խելքը, իմ գաղափարը, իմ հասկացողությունը, մարդկային իմ բաները, ես այսպես եմ մտածում։ Շատ ժամանակ հենց այդ անձը առաջնորդում է, որ մարդը անհավատության մեջ է, էլի ընկնում։ Եկել ասում է, գլխիս մեջ չի տեղավորում։ Ոնց կարող է, օրինակ մարդկանց հետ խոսում էի, մեկ էլ ասում է, չի կարա տես պատահի, 1000 տարվա մեռելը կարա հարություն առնի։ Հայ քո գլխի մեջ եթե քո անձ, այսինքն իր անձն է, իր անձի իմաստությունով է ինքը քննում երևույթը եւ մերժում է։ Եվ սուտը հանում Աստծուն Աստծո խոսքը։ Այո, եթե մարդու անձն էլ իրան առաջնորդի, քո խելքով, հասկացողությունով դնես ու վերցնես, ընտրես ու մերժես, էլի քո ուսուցիչը դու ես դառնում արդեն, ոչ թե Քրիստոսը։ Ուրեմն մենք պիտի այո, մեր տենց էլ չմտածենք, ես այսպես եմ կարծում, ես այնպես եմ մտածում։ Տիրոջ կամքը սա է, Տիրոջ խոսքը սա է, իմ Տերս է սա կամենում, իմ Տիրոջ կամքը է հարցում է սա։ Այսպես։ Երկրորդ, եթե ուշադրություն եք դարձնում, երկրորդ պահանջը, որ Տերը ներկայացրեց, ես վերադառնամ Ղուկաս 14-րդ գլխին, ասեց. Եվ ով որ իր խաչը վեր չառնե եւ իմ ետևից գա, նա չի կարող իմ աշակերտը լինել։ Խոսեց խաչ վերառնելու։ Մեկ ուրիշ տեղ, երբ որ այս նույն թեման խոսում է, Ավետարանի Մատթեոս Ավետարանում ասում է. եւ ով որ իր ամեն օրվա խաչը վեր չառնե եւ իմ ետևից չգա, չի կարող ինձ աշակերտ լինել։ Այսպիսով, այս բանի մեջ մենք պիտի հաշվարկ անենք։ Տերը մի բան է հասկացնում։ Քրիստոսին աշակերտվող մարդը, Քրիստոսից սովորող մարդը, այս աշխարհի մեջ խաչ ունի կրելու։ Գիտեք, խաչը հենց սիմվոլիկ ձևով Քրիստոսի համար դա ներկայացնում է իր մեծ նեղությունը, մեծ դժվարությունը, չէ, չարչարանքը, մահը, չէ, որ ասում են Քրիստոսի խաչ, դա ենք, չէ, պատկերացնում։ Այստեղ խոսում է մեր խաչի մասին։ Այո, Քրիստոսին հետևողները այս աշխարհի մեջ նեղություն կունենան նրան հետևելու պատճառով, նրա խոսքը պահելու պատճառով։ Եթե դու աշակերտ ես, այսինքն իրանից ես սովորում ու իրան նման ես ապրում, պատճառը նույնն է, ինչի պատճառով Հիսուսին անպատվեցին, անարգեցին, ծաղրեցին, նեղեցին, հալածեցին, պատճառը նույնն է դառնում։ Նրա կյանքն էր պատճառը, որ այդ աշխարհը տենց էր վարվում, ատում էր, ասում է, խավարը լույսը չի սիրում, չէ՞, եւ ատում է։ Նմանապես քեզ հետ կվարվեն։ Եվ Սուրբ Գիրքը էսա ներկայացնում, որ եթե դու ուզում ես լինել Քրիստոսի աշակերտ, մտածի, որ հնազանդվելու Քրիստոսի խոսքը պահելու համար այս աշխարհի մեջ նեղություններ ես ունենալու, ամեն օրվա խաչ ես ունենալու։ Բնական է, եթե մարդը համաձայն է դրան, ինքը կշարունակի Քրիստոսին հետևել։ Նեղություն կքաշի, բայց Տիրոջ խոսքը կկատարի։
Դժվարությունը կհոժարվի իր կյանքում թող լինի, չի շրջանցի, բայց Տիրոջ կամքը կկատարի, որտեղ նա է իր ուսուցիչը ասում է, ինքն էլ անում է, թեկուզ այդ գնով։ Ուրեմն Աստված մեզ օրհնի, որ մենք սա էլ ունենանք, այս որոշումը, ընտրությունը իրականացնենք, եւ վերջապես մեկ բան էլ ասես Տերը, որ ուշադրություն դարձրեցիք 33-րդ խոսքում ասեց այսպես էլ ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքերից չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Իր բոլոր ինչքերից չհրաժարվի։ Ինչ է սա նշանակում։ Ինչքերը դրանք հասկանում ենք, որ մեր առօրյա ասենց ասած բառով ներկայացնենք, մեր ունեցվածքը, ապրանքը, ասենց ասած նյութականը, միջոցները։ Ասում եմ, եթե մեկը չհրաժարվի այդ ամեն ինչից, նա չի կարող ինձ աշակերտ լինել։ Այսինքն ընդհանրապես այսպես է, որ նայում ենք այսօրվա մարդը, որ սովորական, ասենց ասած մարդը, որ ապրում է, կարելի ասել, իր նպատակները, ծրագրերը հիմնականում իր ապրուստի հետ է, չէ՞ կապվում։ Այս առնի, այն դնի, այս ստեղծի, այս անի, այն անի եւ այլ եւ այլ։ Եվ բայց Տիրոջ նպատակը, մեզ կանչելու նպատակը ոչ թե ապրուստ կուտակելն է այս աշխարհի մեջ, հարստություն ունենալն է, այլ ասենց ասած կյանքի ճանապարհի մեջ քայլելն է, իր հետ լինելն է, իրեն ծառայելն է։ Եվ այսպես է, Տերը լավ գիտի, որ եթե մենք տարվենք հենց այդ մեր ունեցվածքի, ապրուստի հոգսերով, այդ կյանքով ապրենք, իրան աշակերտ չենք կարա լինենք, այսինքն մենք չենք կարա իրան հետևենք, իր ուզածները անենք։ Մեզ կառաջնորդի, ինչպես Սուրբ Գիրքն ասում, մամոնան։ Տեղ կա, չի ասում, երկու Տիրոջը չես կարող ծառայել, Աստծուն եւ մամոնային։ Այսինքն այդ նյութական կարողությունը ահագին, ասենց ասած, լուրջ բան է, դրան պետք է հաղթահարես, դու դրանից կախված պետք է չլինես, դու դրա համար պետք է չապրես։ Դու Քրիստոսի խոսքի համար։ Տերը ինչ ասում, կատարես, հնազանդվես, ծառայես, այս պիտի լինի, ոչ թե դրանից կախված լինես եւ դրա համար ապրես։ Նյութական նկատի ունենք։ Հենց սկսեցիր դրանից կախված լինել եւ քո ծրագրերը դրա շուրջն են պտտվում, դրա հետ են կապվում, դու դառնում ես այդ մամոնայի ծառա։ Ես Սուրբ Գիրքը բացահայտում է, եթե դու մամոնայի ծառա ես, այլևս Աստծո ծառա չես, վերջ։ Ամենայն դեպս էս է, Աստված մեզ օրհնի, որ այս հաշվարկն էլ մենք ունենանք, որ մեր կյանքում պիտի Տիրոջը ծառայելը լինի կարևորն ու առաջնահերթ, Տիրոջ ասածը անելը լինի, ավելին քան թե ունեցվածքը եւ այլ, եթե անգամ այդ Տիրոջին նազանդվելու պատճառով կարող է ունեցված կորցնես, կարող է ժամանակդ, որ կարող է դնել, օրինակ ես իմ լուրջ բաների այդ հարցում, այդ ունեցվածքի հարցում հասներ, բայց Տերը պահանջում է, որպեսզի ոչ իրան ծառայես, պիտի հոժարվես։ Սուրբ Գիրքը տեղ կասում է, ժամանակները չար են, ժամանակները ծախուկ առեք, այսինքն գնեք, այսինքն այն ժամանակը, որ կարայր դու դնեիր մի բանի հասներ, օրինակ այդ նյութական բարեկեցության տեսակետից, ասում եմ դրա ժամանակը չի։ Ավելի լավ է դու Տիրոջը նվիրվի ավելի, Տիրոջը հնազանդվի, Տիրոջ խոսքը կատարի, Տիրոջը ծառայի, ժամանակները չար են։ Ուրեմն Աստված մեզ օրհնի, որ մենք այս 3 տեսակ հաշվարկը պիտի անենք, որպեսզի մնանք Տիրոջ աշակերտ, լինենք Տիրոջ աշակերտ։ Իրոք Տերը մեզ առաջնորդի, Տերը մեզ սովորեցնի եւ մենք էլ Տիրոջ ասածով ապրենք։ Հակառակ դեպքում, եթե հոժար չենք, Տերը պատահական չէր խոսում այդ ժողովրդին, ասում էր հաշվարկ արեք, կիսատ, չէ, օրինակ տան մասին, չէ, խոսես կիսատ թողած տան մասին, այսինքն կիսատ կմնա ձեր ընթացքը։ Եվ դա ավելի վատ է, քան թե ընդհանրապես այդ հարցին մոտեցած չլինենք։ Ամենայն դեպս Աստված մեզ օրհնի, իհարկե Տիրոջ կամքը սա է, որ մենք ընտրենք ճիշտը, բարին մեզ համար։ Ամեն ինչ խոսում է, մեր առջև է դնում եւ կանգնեցնում է ընտրության առաջին։ Աստված օրհնի, որ ընտրեք Քրիստոսին աշակերտ լինելը եւ որպեսզի հարատևեք դրա մեջ, այս պայմանների հետ պիտի հոժար լինենք։ Կուզեմ, որպեսզի աղոթք անենք, ամեն մեկս թող իր աղոթքը բերի։ Եթե համաձայն ես սրան, ասի Տեր, ես համաձայն եմ։ Թող քո թագավորությունը իմ վրա լինի, այսինքն ամեն բանում քեզ հնազանդվեմ։ Դու բարձր լինես ամեն անձից, քո առաջնորդությունը լինի առաջ տեղում, դու բարձր լինես ամեն ունեցվածքից, քո համար ապրենք ոչ թե ունեցվածքի համար,
Դու բարձր լինես, ասենց ասած, անգամ իմ ամեն կյանքի նեղությունից ու դժվարությունից հոժարվեմ, նեղություն քաշեմ, բայց քեզ հնազանդեմ, քո խոսքը կատարեմ։